մենք պետք է ունենանք սահմանադրություն, որը Հայաստանի Հանրապետությունը ավելի մրցունակ և ավելի կենսունակ է դարձնում աշխարհքաղաքական և ռեգիոնալ նոր պայմաններ։ Արդարադատության նախարարության կողմից կառավարություն ուղարկված սահմանադրական բարեփոխումների հայեցակարգին նախագծում սահմանադրության նախաբանի փոփոխության, այսինքն անկախության հռչակագրի դրույթը հանելու վերաբերյալ որևէ հիշատակում առայժմ չկա, բայց հայեցակարգի մշակմանը մասնակցած խորհրդի անդամը չի բացառում, որ հետագայում կարող է լինել, հաշվի առնելով վարչապետ Փաշինյանի վերջին հայտարարությունը։ 80-ջանոց նախագծի նախաբանում ասվում է, որ 2015-ին բարեփոխված սահմանադրության նկատմամբ հանրային վստահության դեֆիցիտ կար, և որ այդ համապարփակ բարեփոխումներից հետո Հայաստանում տեղի են ունեցել դարակազմիկ փոփոխություններ, մասնավորապես 2018-ի Թավշյա հեղափոխությունը։ Բացի դրանից, 2020-ից Հայաստանը առերեսվել է աննախադեպ փորձությունների. համաճարակ, 44-օրյա պատերազմ, շարունակական սահմանային բախումներ, Հայաստանի տարածքային ամբողջականության հանդեպ ոտնձգություններ, հեղաշրջման փորձեր, արցախահայերի բռնի տեղահանում։ Հետևաբար, ըստ նախարարության, սահմանադրական բարեփոխումները պետք է հետապնդեն հետևյալ առանցքային նպատակները. Առաջին, հաղթահարել գործող սահմանադրության նկատմամբ հանրային անվստահությունը։ Երկրորդ, վերանայել իշխանության վերարտադրման և քաղաքական մենաշնորի ձգտմամբ պայմանավորված քաղաքական խաղի կանոնները։ Երրորդ, ապահովել մարդու իրավունքների պաշտպանության առավել բարձր նշաձող։ Եվ չորրորդ, նպաստել սահմանադրական արժեքների արմատավորմանը։ Այս նախագիծը ազատությանն է փոխանցել սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամ Դանիել Իվանիսյանը։ Վերջինս նշում է, խորհուրդը անցած 2 տարիների ընթացքում երբեք չի քննարկել ոչ սահմանադրության նախաբանը և ոչ էլ դրանում հիշատակվող անկախության հռչակագիրն ու Լեռնային Ղարաբաղին վերաբերող հատվածը։ Իսկ հնարավոր է, որ առաջիկայում սպասվող քննարկումների ընթացքում առաջարկվի սահմանադրությունից դուրս բերել մայր օրենքի նախաբանը, որտեղ հղում է արվում անկախության հռչակագրին և Լեռնային Ղարաբաղին։ Դանիել Իվանիսյանը չի բացառում։ Խորհրդարանական ընդդիմությունը կարծում է, որ Նիկոլ Փաշինյանը սահմանադրությունը ցանկանում է փոխել Բաքվի պահանջով։ Դուք նույնպես այդպես եք հասկացել Փաշինյանի այդ հայտարարությունը, որ մեզ պետք է նոր սահմանադրություն։ Չեմ բացառում, որ նաև Փաշինյանի մոտիվացիան այն է, որ ինքը ուզում է այս կերպ ևս աշխարհին ցույց տալ, որ Հայաստանը չունի ռևանշիստական մտադրություններ, որովհետև Բաքվի դիվանագիտությունը ակտիվորեն փորձում են այդ գիծը տանել Հայաստանը ներկայացնել որպես ռևանշիստական մտադրություններով պետություն։ Չեք բացառում, որ իսկապես Փաշինյանը կարող է գնալ այնպիսի մի նոր սահմանադրության ընդունմամբ, որից դուրս կբերվի այսօր գործող սահմանադրության նախաբանը, որտեղ հղում է արվում հռչակագրին և նաև Լեռնային Ղարաբաղին։ Ես իրոք չեմ բացառում, որ նման փոփոխություններ առաջարկվեն, և երբ որ առաջարկվեն, խորհրդում մենք դրա քննարկենք, բայց որպես խորհրդի անդամ ինձ համար առաջնահերթ է բուն սահմանադրության շարադրանքը, և ինձ համար առաջնահերթ է, թե ինչպես են մենք կառուցելու այս պետությունը, օրինակ այս պետությունում լինելու են անկախ պետական մարմիններ, թե չեն լինելու, այս պետությունում լինելու են մեխանիզմներ, որոնք միշտ կկանխեն ընտրակեղծ արարությունը, թե ոչ, սրանք են ինձ համար առավել կարևոր բաներ, քան թե այն ինչը գրած սահմանադրության նախաբանում։ Վարչապետն անցած շաբաթ պնդել էր, թե Հայաստանը նոր սահմանադրության կարիք ունի, ընդ որում, ըստ Փաշինյանի, անհրաժեշտ է ոչ թե բարեփոխել սահմանադրությունը, այլ բոլորովին նորն ընդունել։ Հայաստանի Հանրապետությունը կարիք ունի նոր սահմանադրություն։ Ինչ խնդիրներ է առաջադրել Փաշինյանը արդարադատության նախարարությանը, և արդյոք դրանք տեղ կգտնեն նոր սահմանադրությունում։ Նախարարությունից հստակ չեն պատասխանում։ Ազատությանը խնդրեցին հետևել սահմանադրական բարեփոխումների խորհրդի և հանձնաժողովի համատեղ աշխատանքներին։